Բարի լույս, աղջիկներ ջան, ես ուզում եմ ձեզ օգնեմ, որպեսզի կարողանանք Telegram-ից ջնջել ձայնայինները, այս վիդեոն հատուկ դրա համար է։ Նայեք, հիմա ես կմտնեմ Telegram։ Telegram սա իմ անձնական էջն է, բայց ես այստեղ էլի ձայնայիններ եմ դրել։ Նայեք, եթե անձնական է, այստեղ ներքևում պետք է գտնեք ֆայլը։ Հետո գալիս է ֆայլի այսենց հերթով վիդեո եւ աուդիո, հա, voice գրածա։ Երբ որ սրա վրա սեղմում եք, այսպես, ու տալիս եք, ու դալիտ, ահա, դելետ, կարող եք սենց շարքով բոլորը հերթով իրար հետ ջնջել, ահա, նայեք, ու դալիտ, տեսեք, էլ չկա ձայնային, հիմա ես մյուս էջում էլ ցույց տամ, մեկ, երկու հատ եմ ես արել, նայեք, տեսեք, ձայնայինները կա, ես հիմա սեղմում եմ այստեղ ու ինքը սենց նշան է բերում, կարևորը գտնեք voice ձայնային եւ սեղմում եք իրա վրա, տեսեք ինքը նշանը բերում է ու այստեղ ու դալից կա, տալիս եք delete եւ վերջ։